Ռուսաստանը հաշվի առնելով արևմուտքի գործողությունները չի բացառում այս սցենարը, որ ռուսաստանի դաշնության քաղաքացիներն այլևս Շենգենյան վիզա չի տրվի, ասել է ռուսաստանի դաշնության ԱԳՆ հյուպատոսական վարչության տնօրենը։ ՆԱՏՕ-ի առաջին մշտական ռազմածովային խմբի նավերը հուլիսի 25-ին ժամանել են Թալին, ցույց տալու հյուսիսատլանտյան դաշինքի ներկայությունը Բալթիկ ծովում, հաղորդում է Էստոնիայի պաշտպանության ուժերի գլխավոր շտաբի մամուլի ծառայությունը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հուլիսի 29-ին կանցկացնի նիստ Ուկրաինայի հարցով, այս մասին ասված է անվտանգության խորհրդի հուլիս ամսվա աշխատանքային ընդլայնված ծրագրում։ ԱՄՆ պաշտպանության նախարարը հեռախոս զրույց է ունեցել Թուրքիայի պաշտպանության նախարարի հետ։ Կողմերը խոսել են Սիրիայում կայունության պահպանման կարևորության և կառուցողական երկխոսության միջոցով Էգեյան ծովում լարվածությունը նվազեցնելու ուղղությամբ ջանքերը շարունակելու անհրաժեշտության մասին։ Ադրբեջանը ժամանակավորապես կդադարեցնի գազի մատակարարումը Թուրքիա, հաղորդում են ԶԼՄ-ները։